Բարիոր բոլորին, Mountain High Farms-ից, Տավուշի մարզ, Ջրաղացի ձոր, այսօր 2024 թվականի հուլիսի 10-ն է, և ես հիմա մեր Սևանգուսների տղաների գլխաքանակի մոտ եմ, մենք երեք արել ենք իրենց միջոցառում, և դա ներքին պարազիտների հետ կապված միջոցառում ենք արել, և հիմա պետք է այս տղաներին տեղափոխենք, որովհետև նույն տեղում մենք պետք է անենք միջոցառում մեր աղջիկների գլխաքանակի վրա, և որպիսի տղաները և աղջիկները իրար չտեսնեն մինչև դեղնավորման սեզոնը սկսելը, որը մեր մոտ սկսի երկու շաբաթից, մենք պետք է տղաներին տեղափոխենք այն ձորակի, Ջրաղացի ձորի գեղեցկությունը տեսեք, այն ձորակի մեջ իրենց այսօր կտեղափոխենք իրենց գեղեցիկ արոտավայրից այնտեղ, այնտեղ նույնպես լավ վերականգնված գեղեցիկ արոտավայր է, որպիսի կարողանանք ընթացքում այդ միջոցառումը անել, և եթե տղաները աղջիկներին տեսան ոչ մի պատ, ոչ մի սար, ոչ մի գետ, ոչ մի ծով, իրենց չի խանգարի, որպիսի ջարդեն և հասնեն աղջիկներին, սա ծնի կառավարման մեր հնարքներից մեկն է, և մենք պետք է իրենց պահենք առանձին։ Հիմա ես տեսնում եմ, որ տղաները նաև պատրաստ են տեղափոխվելու, որտեղ ճիշտ ասած իրենք արդեն իրենց արոտը կերել են, մեր լեզվով ասած ցանել են, որպեսզի այն վերականգնվի ժամանակին, մի 28-30 օր հետո։ Ահա մեր մեքենան ներքևում տղաները իջան, որպեսզի արոտավայրը պատրաստեն, և հետո մենք այս տղաներին կիջեցնենք այստեղից։ Հիմա այսօր նախ հուլիսի 10, հուլիսը արդեն շուտով կկիսվի, այսինքն մենք կանցնենք ամռան երկրորդ մաս, արդեն երկրորդ ամսվա մեջ ենք ամռան, մեր մոտ ամեն ինչ լավ է, և շատ լավ է նաև համագործակցությունը մայր բնության հետ, որովհետև մենք ես ճանապարհին գալիս եմ, մեր բոլոր արոտավայրերը վերականգնվել են, և երկրորդ անգամ օգտագործման պատրաստ են, ես այսօր ուզում եմ իմ համար մի քիչ ցավոտ թեմայի մասին խոսել և կիսվել, նաև նկատառումներով կիսվել, և նաև հարցեր տալ ձեզ հետևորդներին, եթե պատասխաններ կունենամ կամ գոնե հարցեր կունենամ, նույնիսկ ուրախ կլինեմ։ Դա վերաբերվում է մեր ուրեմն վիճակագրությանը, մակրոտնտեսական, որին ես հետևում եմ անընդհատ, և բոլորին վերջերս, եթե կարծեմ, առաջ երկրորդ երրորդսյակին վիճակագրական կոմիտեն ամփոփել է տվյալները 19 թվականից սկսած մինչև 23-ը, որը վերջացել է արդեն։ Ինչպիսի պատկեր ունենք մենք այս մեր ոլորտի հետ կապված, ուրեմն պարզվում է, որ Հայաստանի Հանրապետությունը, իմ հայրենիքը և ձեր հայրենիքը շատերի, ներկրում է տարեկան ուշադիր 54,000 տոնից ավել միս, տարեկան Հայաստանի ընդհանուր օգտագործումը 75,000 տոնի է հասնում տարեկան, դրանից 54,000 տոնը միս մենք ներկրում ենք այլ երկրներից, այդ երկրները դուք ասեք Ռուսաստան, Ուկրաինա, Բելարուս, ընդհուպ մինչև
իդեմ Ղազախստան, Բրազիլիա, այլ այդպիսի երկրներ, 54,000 տոն, նախ հլը մի հատ հաշենք ինչքան է դա, եթե 1500 դրամով 1 կիլոգրամ միսը, եթե միջինն է Հայաստանի Հանրապետությունը ներկրի, ուրեմն կստացի, որ մենք մսի ներկրման համար բոլորս միասին տարեկան վճարում ենք 250-270 միլիոն դոլար։ Տղեր եկաք, իջացրեք, իջացրեք, հանգիստ, թե հալիկը գնաց կապի։ Դա 250-270 միլիոն դոլար տարեկան։ Դուք պատկերացրեք, եթե մենք դա անենք եւ արել ենք արդեն 10 տարի շարունակ, դա կլինի արդեն 2.5 միլիարդ դոլար։ Մենք դա անում ենք 30 տարի շարունակ։ Հա, բազմա պատկենք 2.5-ը, 2.5 միլիարդը 3-ի, հա, կստացվի 7.5 միլիարդ դոլար։ Հիմա պատկերացրեք, եթե Հայաստանը, եթե 250 միլիոն դոլարը, այսինքն մեկ շնչին ընկնող տարեկան 80 դոլար, հա, մենք 3 միլիոն ենք, եթե ծախսեր Հայաստանում միս գնելու համար, ինչ կունենայինք մենք, մենք չենք վճարի մեր գրապարանից ուրիշ երկրի բյուջեին, եւ այդ երկրի բյուջեն կգնան, չգիտեմ, հարկեր կվճարեն եւ այլն։ Այսպիսի մենք ունենք պատկեր։ Սա իմ համար ամոթ է։ Հա, չգիտեմ, ուրիշների համար ինչ, սա ամոթ է։ Մարդիկ կարդում են այս թվերը եւ կարծում են, որ Հայաստանը հիմար երկիր է։ Մենք չենք կարա հիմար լինենք։ Հայաստանը չի կարող հիմար լինի։ Հիմա եկեք հասկանանք այդ, հա, մասնաբաժինները, ուրեմն այդ 54,000 տոնից 38-ը թռչնի միսն է, մոտորապես 5,000 տոնը տավարի միսն է, հիմնականում պրեմիալ, այսինքն այս տղաների նման միս տվող կենթանիներից, և խոզի միսը մոտ մնացած, այսինքն 38-5-42, և 12,000 տոն խոզի միս Հայաստանը ներկրում է։ Հայերը պարծենում են, որ իրենք միս ուտող երկիր են, միջին ստատիստիկ հայը ուտում է մոտ 60 կիլոգրամ միս տարեկան։ Գիտեք ինչքան է ուտում ռուսը, որը միս ուտող չի, մենք ենք միս ուտող, ռուսը ուտում է 73 կիլոգրամ միս, մեզնի շատ է։ Իսրայելացին ուտում է մոտ 94 կիլոգրամ միս տարեկան, ամերիկացին տարեկան ուտում է 104 կիլոգրամ միս։ Շնորհավոր բոլոր հայերին, Հայաստանի Հանրապետության բնակիչներին, իրենք ուտում են ամենամսակեր ժողովուրդն են, մենք ամենամսակերը չենք։ Ես չեմ ուզում գնամ, ասենք, Ղազախներին տեսնենք ինչքան են ուտում, ուրիշ բան կզգանք նաև, սա իմիջայլուց, որպեսի հասկանանք։ Ինչի է Հայաստանը ներկրում հիմնականում շատ ավելի, 38,000 տոն թռչնի միս, և ընդհանրապես, չգիտեմ, 14,000 տոն խոզի, գիտեք ինչի, և 5,000 տոն տավարի, գիտեք ինչի, որտև թռչնի միսը ամենաէժանն է, այսինքն մենք նույնիսկ այս թվերի մեջ ունենք պատկեր, որը ցույց է տալիս, թե ինչու են ավելի շատ հավի միս ուտում, թռչնի միս, էժան է ավելի, բարև ձեզ, անցնենք առաջ, հա, հիմա, եկեք սենց ասենք, ինչու այդպես, որովհետև Հայաստանը բաժանված է երկու մասի, մի մասը Հայաստանի Հանրապետության տարածքի, այն տարածքը, որտեղ արտում են մարդիկ, հեշտ հասանելի տեղեր են, արդյունաբերություն է աշխատում, ամբողջ մնացած ինֆրաստրուկտուրան է աշխատում, Հայաստանի մյուս մասը հեռագրահարոտներն են,
Հայաստանի ամբողջ գյուղատեսությունը կենտրոնացած է այն մասում, որտեղ մարդիկ են ապրում, գործարաններ են աշխատում, մնացած ինֆրաստրուկտուրան է։ Այն մնացած մասը, որ մյուս կեսը, որ հեռագնահատներ են, այնտեղ ոչինչ չի արտադրվում։ Այնտեղ ոչ ոք չկա, ոչ մեկ չի ապրում։ Այնտեղ չկան կենթանիներ։ Բայց այնտեղ աճում է կանաչ գույնի խոտ, ներողություն, կանաչ գույնի միս, խոտը կանաչ գույնի միսը, որտեղ ընդամենը տեղակայելով կենթանիներ, մենք կստանանք միս, այս ձևի միսը այստեղ աճում, աճեցնում է արևը, կենթանիները բարձր մթերատով, որ մենք չունենք, հա, չունենք, ունենք քիչ, և ազատ է մնացել այդ ամբողջ, ուրեմն 1 միլիոն, այսինքն 15, 1 միլիոն հեկտարը, 1.5-1.2, մոտավորապես 15,000 քառակուսի կիլոմետր, դա Հայաստանի կեսն է, այնտեղ ոչինչ չի արտադրվում, և որպեսի հայերը չբարձրանան սարերը, որտեղ ճանապարհ չկա, սալակա, այնտեղ ոչ հեռախոսա բռնում, բան, եւ այլ եւ այլ, կաֆե չկա կողքը, եւ այլ եւ այլ, ասֆալտ չկա, ուրեմն մենք պատրաստ են $250 միլիոն տալ, որպեսի մեր խորովածի միսը արտադրեն ռուսները, ուկրաինացիները, չգիտեմ, բելարուսները, ղազախները, բրազիլացին, Իրանը, որտեղից նաև թռչնի միս է գալիս, օքեյ, սա հասկացանք, տղաներին իջեցնում են հենա, հիմա ես ինչ եմ կարծում, որ պետք է նաև ուշադրություն դարձնել, ինչի է դա այդպես, որովհետև մենք գոնե տեղի համայնքի մակարդակում ունենք ամբարտավան, ոչ մի բանի անպիտան, կրթական մինիմալ ցենզը չապահովող, նույնիսկ որպես մարդ, ոչ մի բան չղեկավարած ամբողջ կյանքում, ասենք իշխանիկներ, որոնք արագ փչանում են, երբ որ իրենց պաշտոն ես տալիս, զարգացնում են ուրեմն քրեական, ուրեմն հանցագործ աշխարհի վարքեր ու բարքեր իրենց մեջ, աճեցնում են ամբարտավանությունը իրենց մեջ, ամենա սաստիկ կերպով, և մեր նման մարդիկ ստիպված երբեմն հաճույքով, իրանց հետ պետքա գործ ունենան, հա, ինչ-որ նամակներ գրեն, սրանք ինչ-որ մարդկանց իրանց բաների մեջ խոսեն, շրջապատի մեջ, բա տեսակ ինչ արեցինք, բան, իրանց կոռումպացված շահերը, որը բարձացել հասել է այս լեռների գագաթը արդեն, այս հեռագնահատները հասել, իրենց կոռումպացված շահերը, ասենք տես մարդկանց հետ պետքա գործ ունենանք մենք, չգիտեմ, ոչ թե իրանք մեր հետ, և չգիտեմ, կառավարությունը հասկանում է, բայց սա ռազմավարություն է, Հայաստանի Հանրապետության քարտեզը, որը մենք այս վերջերս ինչ-որ հասկացել ենք, նույնիսկ միլիմետրերով ինչքան է, սա շախմատի դասկա է, հա, տախտակ է, շաշկու չի, կարդի չի, դոմինո խաղալու չի, սա ռազմավարություն է, ոնց կարելի է հասցնել սրան, լավ, $250 միլիոն ես ինչի եմ տալիս ինչ-որ մեկին, որ ասենք թե խոսքի իմ ծնունդը միսը ապահովի, ամոտ չի, կներեք, ես երիզը ավելի երկար կարա լինել, բայց չի կարա լինի երկար, որտեղ արդեն 16-ը շրջան, շնորհակալ եմ, որ հետևում եք մեզ, հետևեք ալիքին, հարցեր տվեք, հավանեք, տարածեք մեր վիդեոները, և գրեն ավելի հետաքրքիր հաղորդումներ, ջրաղացի ձորից Տավուշի մարդ, շնորհակալություն, և կհանդիպենք։